Երիտասարդների այս խումբը Հայաստան է եկել հարևան Վրաստանից։ Պատմական Էրզրումից գաղթած հայերի ժառանգներից շատերն առաջին անգամ են հայրենիքում։ Ախալցխացի երիտասարդներ նոտարների մեջ հայ մնալու միակ ճանապարհն առաքելական Սուրբ Եկեղեցու շուրջը համախմբվելը և հայ արվեստի նկատմամբ սրտացավ լինելն են համարում։ Ազգապահպան այս առաքելությամբ է 3 տարի առաջ Ախալցխայում ստեղծվել հայ երիտասարդական կենտրոնը Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործող Ջավախ հիմնադրամի աջակցությամբ։ Կենտրոնում մոտ 150 երեխա անվճար սովորում է հայկական երգու պար, ձեռագործ, նկարչություն, փայտարվեստ։ Մենք զբաղվում ենք հայապահպանման գործով։ Այսինքն այն կատարում ենք այն, ինչ չի կատարում մեկ այլ կազմակերպություն, կամ չունեն հայերը ուրիշ տեղ հավաքվելու, իրար հետ հարցեր փոխանակելու կամ ինչ-որ երիտասարդների համար կենտրոնը դարել է հավաքատեղի։ Կենտրոնի երիտասարդների նախաձեռնությամբ արդեն երկրորդ տարին կազմակերպվում է օգտագնացություն դեպի Հայաստանի հնամենի սրբավայրեր։ Այս տարի գործնի կատարածվեց ռուսաստանաբնակ ախալցխացիներ Վահան Լմոյանի և Աղասի Արաբյանի գնահատելի աջակցությամբ։ Մինչև մայրաթոր գալ ուխտավորներն արդեն եղել էին Սարդարապատում և Վաղարշապատի Սուրբ Գայանե վանքում։ Ախալցխա քաղաքում ունենք մեկ գործող եկեղեցի Սուրբ Գրիգոր Լուսավորիչը և ունենք 9 եկեղեցիներ, որոնք խոնարհված են։ Դրանցից մեկն է կանգուն Սուրբ Նշանը, որ քիչ առաջ նշեցի, և տա Աստված, որ եկող տարի հույս ունենք և այդ հավատքով ենք եկել ուխտագնացության, որ կհանձնվի մեզ։ Միածնայի տաճարի թանգարանից ու Վեհարանի գանձարանից հետո ուխտավորներն այցելեցին Եռաբլուր, խոնարվելու և աղոթելու հայրենյաց Սուրբ Նահատակների հիշատակին։ Անցած տարի այցելել էինք արդեն ուխտագնացությունը վեճ միածին մերոնորդների ժամանակ, և այդ ժամանակ չստացվեց այցելել Եռաբլուր, բայց մեզ համար շատ կարևոր էր, անպատճառ մենք պետք է գայինք և այցելեինք մեր Սուրբ Շինիմներին։ Եռաբլուրից հետո երիտասարդները խոր վիրապում էին տեսնելու հայոց առաջին հայրապետ Գրիգոր Լուսավորչի 13 տարիների ճգնության վայրը։ Ինձ համար առաջին անգամն այս ուխտագնացությունը, ու շատ հրաշալի տպավորություններ ստացա ես։ Խոր վիրապից ախալցխացի երիտասարդները Տեր Մանուկ Քահանա Զեյնալյանի առաջնորդությամբ շարունակելու էին ուխտագնացությունը դեպի Նորավանք, այնուհետև Տաթևի վանք։ Նրանք ասում են, որ տուն են դառնալու անջնջելի տպավորություններով։ Thank you.